Մեր եթերը շարունակվում է հարցազրույցով Ուկրաինայից, Կիևից մեզ տեսակապով է միացել Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի նախկին դեսպան Օլեքսանդր Բոշկոն։ Բարև ձեզ, պարոն Բոշկոն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ միացել եք մեզ։ Այսպեսի տեղեկատվություն ենք ստանում, բավականին այնքան էլ լավ տեղեկատվություն չի, որքան ես հասկանում եմ, կռիվը տեղափոխվել է Խարկովի մարզ, միջազգային ԶԼՄ-ներն են հայտնում, պատերազմական գործողություններ են ընթանում։ Ընդհանուր առմամբ ձեր գնահատականը ինչ իրավիճակ է հիմա ճակատում, ռազմաճակատում։ Բախումները շարունակվում են, պատերազմը ծովոք սրտի նույնպես, այնպես որ հիմա ունենք մի ուրիշ ուղղություն, դա Խարկովի մարզն է, մեր տիշնամիների նպատակը հասկանալի է, լայնացնել Բախումների ճակատամարտը, բանաճակատը, գիծը, այդպես որ մերոնք հակահարձակումներին հասնում ռուսներին, բայց կրիվները հիմա շարունակվում են, տեսնենք, ամենայն դեպս ամենակարևորը, որ մենք հասկանում ենք տեշնամիների նպատակը և ունենք իրենց պատասխանալու հնարավորությունը։ Պարոն Բաշկո, Կիևում է գտնվում իդեպ չհայտարարված այցով ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, նախատեսվում են և արդեն ընթանում են նրա բանակցությունները արտգործնախարար Կուլեբայի և նախարար Զելենսկու հետ։ Ըստ ձեզ ինչպիսի օրակարգ է, նպատակի, այդ այցի նպատակը որն է։ Իմ կարծիքով խոսելու բան ունենք մենք Բլինքենի հետ, որովհետև իրոք Ուկրաինան ապրել է բավականին վտանգավոր ժամանակաշրջանը, երբ որ Ամերիկան չի կարողացել մատակարարել և զենքով, և ֆինանսներով Ուկրաինային, և դա զգացնել է տվել և պատերազմի ընթացքին, և մանավանդ իհարկե Ուկրաինայում ես նկատի ունեմ մեր զորքերի համապատասխան պատրաստվողությունը ռուսների գրոհների։ Եվ ինչպես գիտեք, ռուսները օգտագործել են այդ պաուզան, ֆինանսական և ռազմական պաուզան Ամերիկայի կողմից, որպեսզի շարժվեն ինչ որ կտերում այնտեղ, մի քանի կտերում, դուք գիտեք, դա Ավդեևկա և հիմա Չասիվյար, այնտեղ կրիվները նահագին, կրիվները գնում, այնպես որ դրությունը պարզ է, հիմա քննարկենք Բլինքենի հետ, ինչպես Ամերիկան, որքան կարողանա նա տրամադրել համապատասխան օգնությունը, աջակցությունը Ուկրաինային, որովհետև նա մեզ համար շատ կարևոր է։ Պարոն Բոշկո, այսօր բավականին լավ նորությունների օր է Ուկրաինայի համար, այսօր պարզ է դարձել, որ Եվրամիությունը վերջնականապես հաստատել է Ուկրաինայի վերականգնման պլանը, ըստ որի Ուկրաինային տրամադրվելու է 50 միլիարդ եվրո չափի ֆինանսական օգնություն։ Արդյոք հիմա ժամանակն է խոսել Ուկրաինայի վերականգնման մասին, քանզի պատերազմը չի ավարտվել և կարծես թե կա ավելի կարևոր գերնպատակ ազատել Ուկրաինայի տարածքները և փակել այդ պատերազմի էջը Ռուսաստանի և Ուկրաինայի միջև։ Ցավոք սրտի ստացվում է այդպես, որ մենք պետք է և պատերազմը վարենք և զբաղվենք մեր տնտեսությամբ, դու գիտեք, որ այս պատերազմի ժամանակ մի քանի անգամ մենք հնարավորություն ենք ունեցել նորից բացել մեր սորենի համար համաշխարհային շուկան, որը փակվել է ռուսների պատճառով իրենց հարձակումների Օդեսայի, հատկապես Օդեսայի վրա,
Այնպես որ մենք աշխատում ենք թե այնտեղ, թե այստեղ, և պատերազմում, և տնտեսության մեջ հասնել մեր նպատակներին, նպատակը դա է, որ Ուկրաինան ապրում է, գոյություն ունի, կենդանի, պատերազմող է և մանավանդ արտադրող է։ Եվ դու գիտեք, որ մանավանդ վերջին ժամանակներում ենք մեծ ուշադրություն ենք դարձրել ռազմական արտադրության վրա, որը ցավոք սրտի այնքան էլ մեծ ուշադրություն չուներ առաջ, և հիմա մենք արդեն սկսել ենք արտադրել արկաներ, օրինակ սեփական, հույս չունենալով, որ այնքան կանոնկությամբ, ինչքան մեզ պետք է, մենք կստանանք։ Այնպես որ դա է, և մանավանդ մարդիկ այստեղ մնում են, այո, շատերը 6 միլիոն մարդը տեղափոխվել արտասահման, հիմնականում կանայք են, բայց երբ որ ռմբակոծում են, քայքայում են մեր տները, մենք նորից աշխատում ենք դա նորոգել այդ շենքերը, որովհետև վերջ-վերջում մարդիկ պետք է տեղ ունենան, որովհետև եթե մարդ գիտի, որ իր տեղը Ուկրաինայում է, նա Ուկրաինայում տուն ունի, նա դա նշանակում է իր համար, որ հայրենիքը կա, և նա պետք է պայքարի հայրենիքի համար, տարբեր ուղություններով, թե ասենք որպես աշխատող, որպես բանվոր, որպես ինժեներ, կամ հրթիռների ստեղծող, կամ ուղղակի զինվոր մարդի դաշտում, կյանքը ցավոք սրտի այդպիսին է։ Տեսեք, պարոն Վաշկո, հունիսի 15-ին և 16-ին Բյուրգենշտոկում, Շվեցարիայում անց է կացվելու խաղաղության գլոբալ սամիտը, որը նվիրված է Ուկրաինային, հետաքրքրական է, որ Ռուսաստանը այդ սամիտին հրավեր չի ստացել, սակայն Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը արդեն հայտարարել է, որ այդ կոնֆերանսի արդյունքներով լավագույն դեպքում կդրվի հիմք և սկիզբ ուղիղ բանակցությունների համար Կիևի և Մոսկվայի միջև։ Դուք ինչպես կգնահատեք այդ հնարավոր զարգացումը։ Պետք է պատրաստ լինենք ամեն տեսակի զարգացումների, ցավոք սրտի, մենք չենք թելադրում պայմանները, մենք ստիպված ենք, դեպի հայտնի պատճառներով, Ուկրաինայի հաշվի առնելու Ուկրաինայի դրությունը հիմիկվա, մենք ստիպված ենք հաշվի նստել այն առաջարկությունների, որոնք մենք ստանում ենք մեր գործընկերներից։ Հիմա, այո, շատ եմ խոսում այդ բանակցությունների մասին, բայց հարկավոր է, որ մենք գանք բանակցություններին ավելի շահավետ, ավելի հաջող պայմաններում, հասկանալի է, չէ, որովհետև վերջ-վերջով դրանից կախված է և բանակցությունների ընթացքը, և մանավանդ արդյունքը։ Հիմա մենք հաշվում ենք, որ առայժմ դեռ շուտ է խոսել, կոնկրետ խոսել, ընդհանուր առմամբ, այո, կարող են խոսել բանակցությունների մասին, բայց ընդհանրապես նստել սեղանի շուրջը դեռ շուտ է, մենք շատ գործեր ունենք և հույս ունենք, որ ստանալով օգնությունը Ամերիկայի կողմից, մենք կօգտագործենք, որպեսզի լավացնենք մեր դիրքերը Դոնբասում կամ Չակատի ուրիշ տեղերում։ Այսինքն, որպեսզի բանակցությունները տանեք ավելի լավ դիրքից, բարենպաստ։ Այո։ Պարոն Բոշկո, նախքին ԱՄՆ-պետ փոխպետ քարտուղար Վիկտորիա Նուլանդը հայտարարել է, որ իր հարցազրույցներից մեկում հայտարարել է, որ Վլադիմիր Պուտինը արդեն պարտություն է կրել Ուկրաինայում, քանզի չի հասել այն նպատակներին, որոնք դրված է եղել նրա առջև,
Եվ նա նաև վստահ է, որ Ուկրաինան կկարողանա հաղթանակ տոնել այս պատերազմում, եթե ԱՄՆ-ի միացյալ նահանգները և այլ դաշնակիցները շարունակեն նրան օժանդակել և օգնել։ Ձեր գնահատականը իրադրության, դուք համամիտ եք այս տեսլականի հետ։ Լրիվ, որովհետև հասկանալի է նորմալ մարդկանց համար, մտածող մարդկանց համար, որ դա պատերազմ չի միայն միջև Ռուսաստանի և Ուկրաինայի միջև, դա պատերազմը ընդդեմ ձգտումներին, որոնք ուզում են փոխել աշխարհի զարգացման ընթացքը և վերադառնալ դեպի անցյալը, որտեղ ուժն է թելադրում ամեն ինչ, ոչ թե օրենքը, իսկ մենք միշտ ընդգծում ենք, որ հարկավոր է հարգել և միջազգային օրենքները և ընդհանրապես մարդկային օրենքները, որովհետև այն ինչ որ կատարվում է, այն ինչ որ անում է Ռուսաստանը Ուկրաինայի դեմ, դա մարդկություն չի իհարկե, դա բարբարոսություն է, մոնղոլական ինչ որ իգայի, չգիտեմ, ժամանակներից, արշավանքներից, մոնղոլների և այլն և այլն է, դրա համար կարևոր է, որ իրոք ամբողջ աշխարհը հասկանա ինչի մեջը Ուկրաինայի նպատակը և ինչի մեջը մնացած աշխարհի նպատակը։ Իհարկե, հիմա շատերը ելնում են իր այսպես ասած, այսպես կոչված ազգային շահերից, դա նշանակում է, որ այսպես ռեալ պոլիտիկան, այսպես նախ և առաջ պետք է դիտվի ըստ սեփական շահերի։ Եվ մենք օրինակներ ունենք, դուք գիտեք, դա շատ լավ, դա և Հունգարիի օրինակը, որը միշտ դեմ է Ուկրաինայի վարազմական օգնությանը, կամ էլի ուրիշ օրինակներ էլի բերենք, եթե խոսենք օրինակ Չինաստանի մասին, որը էլի տեսնում է իրապագան ուրիշ ձևով, նա տեսնում է ըստ իր ազգային շահերի, նա երազում է, որ վերջո մի ժամանակ կգա, երբ որ նա կդառնա աշխարհում պետության համար մեկ, օգտագործել Ռուսաստանին և Ռուսաստանի նման ուրիշ մակլավիկներին, և որպեսզի թելադրի իր կամքը և տեսակետը։ Իմ կարծիքով թե Ուկրաինային, թե Հայաստանին, թե նոր անկախ պետությունների համար դա այդ ճանապարհը այնքան էլ լավ չի, և տանում է դեպի կախվածությունը ոչ միայն ասենք ամենաուժը երկրից, դա Չինաստան ասենք լինի, այլ ուղղակի տանում է դեպի մեր նախկին սովետական միությունը, դե ռուսականներ, մեր ֆեոդալներ, իսկ մենք այսպես կոչված Ռուսաստանի վասալներ։ Ես նույնիսկ վախենում եմ, որ եթե այդպես լինի, նույնիսկ նաս որպես վասալ չեն համարի, այլ ընդհանրապես, ինչպես ասում են, նա ոչինչ է և անունը, էլի նա իր անունը չունի, որովհետև մեզ համար հարկավոր է, որ մենք պահպանենք մեր անկախությունը, որպեսզի մենք մեր ժողովուրդները գոյ տվեին աշխարհում որպես հավասար ուրիշ ժողովուրդների հետ, հավասար ժողովուրդներն, դրա համար դա մեզ համար շատ կարևոր է։ Մենք կարող ենք ձեր վերջին խոսքերի համատեքստում, պարոն Բոշկո, արձանագրենք, որ Ուկրաինայի հաղթանակը այս պատերազմում
կլինի ոչ միայն արևմուտքի հաղթանակը Ռուսաստանի դեմ մղվող պատերազմում, այլ նաև կլինի Հայաստանի հաղթանակը, մեր ամբողջ հետխորհրդային տարածքի երկրների հաղթանակը, քանի որ եթե Ռուսաստանը աստված ոչ արասցե հաղթում է Ուկրաինայում, մենք բոլորը շատ լավ հասկանում ենք, որ հետագայում վաղ թե ուշ գալու է նաև մեր հերթը։ Համաձայն եմ ձեզ հետ, դուք շատ ճիշտ եք ձևակերպել այդ դրությունը, որտեղ մենք հիմա ձեզ հետ ենք գտնվում, և նպատակը, որին պետք է մենք ձգտենք, թե Հայաստանը, թե Ուկրաինա։ Պարոն Բոշկո, ինձ միայն մնում է ձեզ և Ուկրաինային մաղթել հաղթանակ և մաղթել խաղաղություն մեզ բոլորիս։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն ձեզ էլ։ Մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի նախկին դեսպան Ալեքսանդր Բոշկոն, նա միացել էր մեզ տեսակապով Ուկրաինայի մայրաքաղաք Կիևից։ Ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա աշխատանքը առաջինի եթերում, կհանդիպենք։